Պատգամավորի նախկին թեկնածու լրագրող Գայանե Արուստամյանը հավատում է, որ վաղը տիեզերքում փոփոխություն է լինելու։ Նա մինչև վաղը ժամը 12-ը չի պատրաստվում դուրս գալ տանից։ Նոյին էլ ոչ ոք չէր հավատում, չէ՞, ծաղրում էին Նոյին, բայց բանից պարզվեց, որ Նոյը փրկվեց Սոդոմ հոմորից, ազատվեց ընդամենը մեկ ընտանիք։ Մայաների կանխատեսմամբ 2012 թվականի դեկտեմբերի 21-ին կավարտվի հերթական դարաշրջանը եւ կսկսվի նորը, իսկ մեր համակարգացիներից շատերը չեն հավատում դրան եւ պատրաստվում են իրենց օր անցկացնել սովորականի պես։ Սովորական օր է։ Պարզապես այս իստերիան հասկանում ինչի համար է արվում, այս իստերիան։ Կոմերցիայի, որոշ կոմերցիոն հարցերի շուրջ։ Հավատում եմ, բայց ինձ չի թվում, որ աշխարհը վերջանա, որտեղ շատ կարդացել եմ և այլն, մտածում եմ, որ լինելու է մոլորակների պարատ, պրոստը Մայան է վերջանում, բոլորս խառնվել ենք իրար։ Մայրաքաղաքի որոշ ժամանցի վայրերում էլ կարծում են, որ վաղը աշխարհի վերջի առիթով շատ այցելուներ կունենան եւ հարկավոր է խորհրդանշական ուտեստներ պատրաստել կամ խմիչքներ անվանակոչել, ասենք կոկտեյլ վերջ։ Դին ավելի հետաքրքիր լինելու համար կմցնենք նոր բաներ, նաեւ փոփոխություն կլինի կուխնյայում, ինչ որ հետաքրքիր ուտեստ, որ մարդիկ գան, ասենք ուզեն աշխարհի վերջ հետ կապված ինչ որ բան համտեսել, բան մենք հրամցնենք իրենց։